Պարոն Գրիգորյան, այսօր ստեղծագործական միություններ այցեր են սպասվում, մեկն արդեն եղավ, ինչ եք կարծում, արվեստի մշակույթի ոլորտի մեջ ներկայացուցիչները այսօր ունեն առաքելություն, նաև հենց այս շարժման առումով? Իհարկե ունեն, բոլորը ունեն, և ես կարծում եմ, որ բոլորը ցանկություն ունեն միանալու այս շարժման, որտեւ այս շարժումը բոլորի համար է, սա ինչպես մեր սրբազան հայրն է ասում, հայրենիքի և պատվի համար է, այսինքն որևէ էլի ասեմ իր ասածով, ան ակնկալիք շարժում է, մեր ակնկալիքը միակ, մեր շահը միայն մեր հայրենիք ու մեր պատիվն է, մեր արժանապատվությունն է, և դրա համար կարծում եմ բոլոր մշակույթի գործիչները և արվեստագետները իրականում առանցին զրույցներում բոլորը այդպես իրենց մտահոգությունը և իրենց նաև սատարումն են հայտնում, բայց ես կուզենայի ոչ թե սատարեն, այլ իրենք իրենց վահանջի դեր լինեն։ Նայեք, մենք ունենք արվեստագետներ, որոնք 2018 թվականին շտապեցին հրաժարվել իրենց շնորված տարբեր շքանշաններից, նվերներից, կոչումներից և այլն, բայց նրանց ձայնը այսօր կարծեք չի լսվում, երբ ժողովրդի մի ստվար զանգված ահազանգում է անվտանգային խնդիրների մասին։ Այդ թեման ինչ կապված է հրաժարվել գոչումներից, ինձ համար ճիշտ ասած անհասկանալի է, որովհետև ես անձամբ ստացել եմ գոչում Հայաստանի վաստակավոր արտիստ, և ես գտնում եմ, որ ես վաստակել եմ, դա ես ոչ ինչ-որ մեկի բարեկամն եմ եղել, ոչ էլ չգիտեմ այդպես ասած ինչ-որ ձևով փորձել եմ ստանալ, ես նույնիսկ տեղյակ չեմ եղել, և ես երբեք չեմ հրաժարվի այդ կոչումից, ես իմ ամբողջ կյանքը փորձել եմ այդպես աստվածադուր շնորը, որ աստված ինձ տվել է, ծառայեցնեմ իմ ազգային մշակույթին, մշակութային ժառանգությանը և իմ ազգային ինքնությանը, և նաև իմ բոլոր այդպես դեմից այդպես ասեմ հնչած իմ խոսքը, իմ ասելիքը, իմ երկը և իմ կյանքը նույնն է, եղել նույնն էլ մնալու է, այնպես որ այդ մարդիկ իրենք թող մտածեն, և ես իմ առաջարկը մեկն է եղել բոլորին, որ անձնական դիրույթից թող դուրս գան դեպի ավելի ընդհանրական դիրույթ, և իրենք կտեսնեն, որ այս ամեն ինչը ճշմարտության համար է, արդարության համար է, ճշմարտություն, որը պետք է հաղթի սդին, և արդեն հաղթում է, ինչպես տեսնում եք, գնալով ամեն օր այդպես ավելի մեր շարքերը համալրվում են, ոչ միայն, այսինքն ես ոչ միայն ոչ մշակութային այդպես ասեմ մասնագիտության մարդկանց, նաև մշակույթի գործիչներով համալրվում է, չէի ուզում ուղղակի ասել սովորական, որտեղ բոլորս էլ նույնն ենք, ոչ մի տարբերություն չկա, մեկը մի շնորհք է տվել աստվածին, մյուսը ուրիշ, այնպես որ շատ այդպես բան չանենք, մշակույթի գործիչները ինչ են մտածում, ինչ են, իրենց հարցրեք, ովքեր միանում են, ովքեր չեն միանում, ովքեր ուզում են տեր կանգնել իրենց պետական և ազգային իրավունքներին, ովքեր որ իրենց համար այդպես է խնդիրը դրված, եթե այստեղ վատ լինի, կթողնեն կգնան, եթե լավա, ուրեմն այստեղ են, այդ դրամաբանությունը կան մարդիկ, որոնք որ այդ դրամաբանությամբ են ապրում։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, ձեզ համար պարզ է, դուք իշխանությունը ում փոխանցելու համար եք քայլում։ Իշխանությունը փոխանցելու խնդիր չի ստեղ, երբին դեր կանգնելու խնդիրը։ Ինձ համար վարչապետ, ձեզ համար դա հայտնի է։ Չէ, ինձ համար հայտնի չէ։ Դա նորմալ է, որ շարժման մասնակիցները չգիտեն ում իշխանության գալու համար։ Նորմալ է, և մենք ուզում ենք, որ արդարություն լինի, և մենք ուզում ենք, որ մեր երկիրը այդպես չզիջվի, անընդհատ զիջվի, անընդհատ մենք կորուստներ ունենանք, և այլ ես դրա համար եմ մասնակցում, ես իշխանության համար չեմ մասնակցում։ Բայց ով երկիրը այսպես ասաց այս իրավիճակից անի, անձ է պետք։ Կլինի։ Որ կլինի։ Կլինի, սրբազանը կհայտնի։ Շնորհակալություն։ Իրոպե։ Հավաքվում։